սիրելիներ, ձեզ ենք ներկայացնում մի տեսանյութ, եռաչափ անիմացիոն տեսանյութ, որը պատրաստված է իրական պատմության հիման վրա. Այս մարգարեն հաճախում է այս տեղական եկեղեցին մի քանի տարի, սա իրական դեպքեր են. Այս մարդը Աստծո մարգարեն է։ Եվ Սուրբ Հոգին ասում է, «Մարգարե, ես գոհ չեմ այստեղ հավաքված մարդկանցից, ես չեմ ընդունում այս եկեղեցին, նրանք թաքնված մեղքեր ունեն իրենց սրտերում, ես հիմա կբացեմ քո հոգու աչքերը, որպեսզի դու տեսնես հոգով, թե ինչ է իրականում կատարվում այստեղ»։ Ահա, բացվեց աչքերը, վիթխարի օձը եկեղեցու։ Երբ քարոզը ավարտվեց, մարգարեն խոսեց այս եկեղեցու քարոզչի հետ. «Ես այստեղ տեսա վիթխարի սողացող օձ, որը կծում և թունավորում էր ամեն այստեղ լինողին. Դու պիտի նրանց ասես, որ ապաշխարեն և հրաժարվեն իրենց մեղքերից անմիջապես»։ «Վերջացրու, մի դատի նրանց. Մեր եկեղեցին միշտ գտնվում և գտնվել է Հիսուսի արյան պաշտպանության տակ, դու միշտ բողոքել ես մեր եկեղեցու մասին»։ «Դադարիր դատել նրանց»։ «Բայց ես տեսա վիթխարի օձն իմ սեփական աչքերով»։ «Ես խորհուրդ կտամ ձեզ, անմիջապես դիմեք ակնաբուժին, որ նա ձեր տեսողությունը հետազոտի»։ «Ինչ»։ Ահա հայտնվում է Սուրբ Հոգին և հարցնում. «Դու տեսա՞ր այդ օձին եկեղեցում»։ «Այո, և այդ օձում Սատանան էր»։ «Դա ճիշտ է, այդ եկեղեցու գրեթե բոլոր քրիստոնյաները ունեն թաքնված մեղքեր և հրաժարվում են ապաշխարել իրենց չար արարքներից և դառնալ Աստծուն. Ահա թե ինչու են թույլ տվել Սատանային ներխուժել իրենց եկեղեցի»։
Այո, նա կծում և մտցնում է նրանց ամեն մեկի գլխի մեջ մտքեր, և այդ մտքերն են ստություն, քննադատություն, կասկած, անհավատություն. Մոտավոր 6 ամիս անց Մարգարեն մեքենայով գնում է տուն։ Հայտնվում է Սուրբ Հոգին։ Ընկեր, ես ուզում եմ, որ դու անցնես այդ եկեղեցու մոտով։ Այո, ընկեր։ Սա նախկին եկեղեցին է այս Մարգարեի։ Այս պահին ամբողջ եկեղեցում քրիստոնյաներ են։ Ես բացում եմ քո հոգու աչքերը, որպեսզի դու հոգով տեսնես։ Այս եկեղեցին լիքն է դիվային օձերով, ինչպիսի տհաճություն։ Նրանք հրաժարվեցին ապաշխարել իրենց մեղքերից և հայտնվեցին սատանայի իշխանության տակ։ Զգուշացում բոլորին։ Եթե դուք հրաժարվեք ապաշխարել ձեր մեղքերից և դառնալ Աստծուն, և եթե դուք հրաժարվեք ներել նրան, ով ձեզ ցավ է պատճառել, ապա դա արեք հիմա, քանի դեռ ուշ չէ։